Սեպտեմբերի 27-ից մինչև հունվարի 27-ն ընկած ժամանակահատվածում հայտնաբերվել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից սպանված 72 քաղաքացիական անձի մարմին, ընդ որում 41-ը մահացել են թիրախային հարվածների հետևանքով, իսկ 31-ը Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ հայտնված խաղաղ բնակիչների սպանության դեպքերն են։ Իր հերթին Ադրբեջանը պաշտոնապես հայտնել է, որ պատերազմի ընթացքում 94 քաղաքացիական անձ է մահացել։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը թարմացրել է ադրբեջանական զինված ուժերի կողմից Արցախի քաղաքացիական անձանց սպանության դեպքերի վերաբերյալ հրապարակված միջանկյալ զեկույցը։ Պաշտպանի ժամանակավոր պաշտոնակատար Արսեն Սարաջյանի փոխանցմամբ արձանագրել են ինչպես խոշտանգման և դիակների խեղման, այնպես էլ անխուսափելիորեն քաղաքացիական մահերի հանգեցնող թիրախային հարվածների մի շարք դեպքեր։ Պաշտպանը արձանագրել է արևելույթ խոշտանգման և ամարդկային վերաբերմունքի դեպքեր դիակների վրա, ինչպես մինչև մահանալը, այնպես էլ հետ մահու, էլի կրկին նշեմ, առերևույթ, դրանց վերջնական եզրակացությունը կտան փորձաքննության արդյունքները, որի մենք կրկին կանդրադառնանք այդ մասով պատրաստ լինելու պես փորձաքննության արդյունքները, բայց սա կրկին ապացուցում է Ադրբեջանի ձեռագիրը, անմարդկային վերաբերմունքը, նույնիսկ խաղաղ բնակչության նկատմամբ, այն մասին, որ նրանք չեն խնայում նույնիսկ ծեր և անօգնական մարդկան։ Թարմացված տարբերակը մենք ուղարկում ենք միջազգային գրեթե բոլոր կառույցներին, որպեսզի իրենց համար ևս տեսանելի և ընկալելի լինի Արցախի Հանրապետությունում ադրբեջանական ագրեսիայի հետևանքով սպանված քաղաքացիական անձանց, հատկապես քաղաքացիական անձանց վերաբերյալ տեղեկությունները, և մենք ակնկալում ենք իրենց արձագանքը։ Փրկարարները Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Քարին Տակի բնակիչ 57-ամյա Ալվարդ Թովմասյանի դին հունվարի 13-ին հենց իր տան բակում թաղված էին գտել։ Եղբոր կնոջ Նաիրա Թովմասյանի խոսքով դին դաժանորեն խոշտանգված ու մասնատված էր եղել։ Հարազատները չէին կարողացել կնոջը համոզել լքել իր տունը։ Օկտեմբերի 28-ի գյուղից դուրս է մեկը, ինչքան արի, որ ինքը իմ հետ գա, չկա։ Ամա ասում են դուրս արի, ասում են թուրքերը մտնում են արդեն սղմաղ գյուղ, ոչ մեկի հետ դուրս չկա, ամա ես մեր տնից դուրս չեմ գալու։ Հունվարի 13-ին, որ մտան գյուղ, ընդեղ աջունը ճարեց համուսինս, մեր բանջարանոցը, մեր ցանած ստորի միջին թաղած։ Կան նաև անհետ կորած քաղաքացիական անձինք, որոնց դեռ շարունակում են որոնել։ Ըստ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի, նրանց մի մասը հավանաբար գտնվում է ադրբեջանական գերության մեջ, իսկ մյուս մասը ենթադրաբար սպանվել ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Այդ մասին են վկայում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած արցախյան բնակավայրերում քաղաքացիական անձանց դիակների հայտնաբերման պարբերական դեպքերը, ասում է Արսեն Սարաջյանը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում կան ահազանգեր, կան տարբեր դեպքերի վերաբերյալ տեղեկություններ, անհայտ կորած քաղաքացիական բնակչության վերաբերյալ տեղեկություններ, որոնք այս պահին գտնվում են ուսումնասիրության փուլում և տեղեկությունների հավաքագրման փուլում։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկացմամբ նոյեմբերի 13-ից ի վեր որոնողական աշխատանքների ընթացքում հայտնաբերվել է 1344 աճյուն։ Նախնական տվյալներով նրանցից 15-ը խաղաղ բնակիչներ են եղել։ Որոնողական աշխատանքների առաջին օրերին հիմնականում Շուշիում հայտնաբերված դիերը ճանաչելի էին, քանի որ դեռ թարմ էին, այսպես ասած, իսկ դրանից հետո հիմնականում մենք քաղաքացիական անձանց հայտնաբերել ենք որոնողականի ընթացքում Հադրութի շրջանի գյուղերից, հիմնականում Տող, Դրախտիկ, Ազող, նաև Տումի համայնքից, եղել է դեպք Քարինտակից, այս վերջին օրերի ընթացքում դրանք մեծ մասամբ անճանաչելի են եղել, և հարազատները ճանաչել են կամ հագուստից, կամ նրա մոտ առկա հեռախոսից, իսկ դեպքում նաև դատաբժշկական փորձաքննությունից են հայտնաբերվել։ Գուցե էլի կլինեն դեպքեր, երբ որ քաղաքացիական են եղել, բայց դեռ դատաբժշկական փորձաքննությունը արդյունք չի տվել, հրապարակված 15 թիվը կավելանա գուցե առաջիկայում։ Արցախի ՄԻՊ-ի փոխանցմամբ կան նաև ինքնությունը չպարզված քաղաքացիական անձանց աճյուններ, գերության մեջ խոշտանգված դիեր, որոնց Ադրբեջանը չի հանձնել հայկական կողմին։ Զեկույցում տեղեկություններ ենք կարդում նաև, թե օրինակ ինչպես են քաղաքացիական անձինք սպանվել ադրբեջանական գերության մեջ կամ նրանց վերահսկողության տակ անցած տարածքներում՝ ֆիզիկական բռնության, դանակահարության, գլխատման, հրազենային մերձակա կրակոցի և այլ միջոցների կիրառմամբ։ Սպանվածների մեծ մասը
մասը հիմնականում Հադրութի տարեց բնակիչներ են եղել։ Օրինակ, որոնողական աշխատանքների ընթացքում Հադրութի շրջանի Վարդաշատ գյուղից հայտնաբերվել էր ամուսիններ 82-ամյա Նինա և 86-ամյա Դավիթ Դավիդյանների դիերը մասնատված վիճակում։ Սա միանշանակ մարդու իրավունքների կոպտագույն խանխտում է և պատերազմական հանցագործություններ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էլ օրեր առաջ ազատության հետ զրույցում ասել էր. «Նման դեպքերը եվրոպական կոնվենցիայով ամրագրված կյանքի իրավունքի խախտումներ են»։ Օմբուդսմենի խոսքով յուրաքանչյուր դեպք հայտնաբերելիս միջազգային կառույցների ուշադրությունն են հրավիրում այդ հարցի վրա։